Ադրբեջանը հող է նախապատրաստում Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ նոր սադրանքներ եւ հարձակում սկսելու համար։ Արցախում վերջին զարգացումներից հետո հայտարարեց Հայաստանի անվտանգության խորհուրդը։ Անվտանգության խորհրդի մտահոգությունները բավականին իրական են, հնարավոր է նաեւ հարձակողական ինչ-որ գործողություններ դիմելու համար։ Ադրբեջանական ստորաբաժանումները չվերադարձան նախկին դիրքեր նույնիսկ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության պահանջից հետո։ Արցախում ադրբեջանցների գրաված քարագլուխ բարձունքն ու փառուխ գյուղը գտնվել են ռուս խաղաղապահների հսկողության ներքո։ Նրանք ստանձնել են այդ պարտականությունը, որ անվտանգությունը ապահովելու է, հետևաբար պետք է ապահովեն։ Խաղաղապահները չգիտես ինչ-ինչ պատճառներով չեն փակել ադրբեջանցիների քայլ երթը դեպի բարձրունք։ Ակնկալել դաշնակցից անել այն, ինչ որ դու ինքդ չես անում, մի փոքր տարակուսելի է։ Առաջին հերթին Արցախի երիաշխավորը, անվտանգության երիաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է եւ Արցախի պաշտպանության բանակը։ Ադրբեջանն ամեն ինչ անում է Արցախը հայաթափելու ծրագիրը ավարտին հասցնելու համար։ Ընդ որում սարվում է իրավիճակում, երբ միջազգային հանրության ուշադրությունը սևեռված է ռուս-ուկրաինական պատերազմի վրա։ Տարբեր տիպի մարտավարական քայլերով փորձելու են ռազմավարական կարևոր բարձունքները, կարևոր կետերը, կարևոր աշխարհագրական դիրքերը զբաղեցնել, որպեսզի հետագայում այդ հատվածների ճնշումները Արցախի ժողովրդի վրա կարողանան շարունակական դարձնել։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման փաստի արդիվ կարևոր է, որ իրականացվի խաղաղապահ զորախմբի գործողությունների քննություն եւ տրվեն մի շարք հարցերի պատասխաններ։ Թող հետաքննություն անցկացնեն եւ իրենք, ասենք, պարզեն իրենց հարաբերությունները խաղաղապահ ուժերի ստորաբաժանումների հետ, բայց ես պնդում եմ նույն հետաքննությունները ինչու միջև հիմա անց չի կացվել այն իրադրության շրջանակներում, որ տիրում է Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Մտավախություններ կան, որ Ադրբեջանը կարող է սադրիչ գործողություններ իրականացնել ոչ միայն Արցախում, այլ նաև Հայաստանի սուվերեն տարածքում, պատճառաբանելով, թե Հայաստանը չի ցանկանում ընդունել իր կողմից առաջարկած խաղաղության պայմանագրի 5 կետերը։ Նախև առաջ դիվանագիտական քաղաքական միջոցներով պետք է այս ամենին պայքարենք, որպեսզի հարցը չհասնի ռազմական և ուժի կիրառմանը։ Պաշտպանության նախկին նախարարը վստահ է, որ մեր բանակը նույնիսկ այսօրվա իրավիճակում մարտունակ է։ Ունեն բոլոր հնարավորությունները, կարողությունները արագ որոշումներ ընդունելու, արագ զինված ուժերը համալրելու և սահմանում նորմալ իրավիճակ ստեղծելու։ Մենք բանակի մեջքը ուղղելու լուրջ խնդիր ունենք եւ սկսած պարազինությունից վերջացած կազմակերպչային իրավական այլ խնդիրներով եւ իհարկե այստեղ Ռուսաստանի որպես մեր դաշնակցի ազդեցությունը բավականին մեծ է։ Ավելացնենք, որ ռուս խաղաղապահների հսկողության տակ գտնվող տարածքում ադրբեջանական սադրանքի հետևանքով Արցախի երկու գյուղերի Խրամորթի ու Փարուխի 400 բնակիչներ տարհանվել են։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+